ամենակարող թագավորին, որ մարդ հարարածը իր կամքով ինչ դրներ, որ իր ետևից փակեց, Հիսուս Քրիստոս անուն մարդու որդին եկավ ու այդ դրները մեզ համար բացեց։ Բայց մի քանի բաներ շատ կարևոր են մեր կյանքում, որ այդ հարցերը միշտ մեզ հետ գնան։ Հիսուսը, հիշում եք, աշակերտների հետ հավաքներից մեկում մի հարց ուղղեց. Ինչ են ասում մարդիկ ինձ համար, ով եմ ես, և ինչ եք կարծում, մարդացյալ Աստվածը երբ այդ հարցը իր համար տալիս է, արդյոք ներկայիս մարդկանցից յուրաքանչյուրը այդ հարցում է ինքներս մեզ համար չպիտի անենք, ով եմ ես, մարդիկ ինչ են ասում ինձ համար։ Հաճախ քրիստոնյա աշխարում, երբ այս հարցը ուղում եմ մարդկանց, մի հետաքրքիր հարց են իրենք ինձ են ուղում, ասում են, գուցե չարակամությունից վատաբանում են, չեմ առարկում։ Նույն մեր Պետրոս Առաքյալը մեզ ասում է, եթե անիմաստ տեղը ձեզ չարախոսեն կամ բամփասեն, ինչ արեք, ուրախացեք, ցնծացեք, ինչու, որովհետև ձեր տիրոջը անուն է Հիսուս Քրիստոս նույնը արեցին։ Ինչ արեցին, այնտեղից, որտեղից Հիսուսին իսպառ չարիք չպիտի սպասներ, հենց այդ տեղից Հիսուսին վատաբանողներ, չարականներ և անգամ ուրացող եղավ։ Նայեք 12 հոգի, ընդամենը 12 առաքյալ անունը կրողներ, որոնք հատուկ անունով հավաքվել էին, ինչ եղավ, մեջներից մեկը մատնիչ դուրս եկավ։ Սա բնական է, անգամ պիտի չմոռանամ սա էլ ասելու, ներկա եկեղեցիներ կան, որ անգամ Հուդային արդարացնում են։ Մեկը պիտի լիներ, Հուդան այդ գործը արեց, այդ մատությունան պայման պիտի լիներ, Հուդան արեց։ Եվ այդ հարցումները այսօր մինչև ձեր քարոզ լսելը, ես ուզում եմ մեր ականջին օղանենք, բայց ինչու հենց Հուդան ինքը այդ վատ համբավը ձեռք բերեց, վատ անունը կրեց, և Հուդան անում էր հենց նրա համար, որ մեկ Աստծո կամքը կատարեր։ Մենք զգուշանանք մեր մարդկային մեղանչական բնությունից, մեզ այն տեսակ մեղկերի կտանի, որ գիտեք այդ մեղկերը ու ոմանց ինչ բարիքների համար են գործում։ Ես աղաչում եմ ձեզ, պաղատում եմ, ոչ միկի բարիքի համար չարիք չանեք, ոչ մեկին լավ լինելու համար Աստծո օրենքը, պատվիրանները չոտնակոխեք ու հակառակը չգործեք։ Միշտ քո անձի համար հիշի, դու պիտի գնաս ու Աստծոն պատասխան տաս, ինչ պատասխան ես տալու։ Գիտեք, մենք ես երկրի վրա լավ շաղակրատ ունենք, մարդկային լեզուն շատ ճարտարային, մանավան ինքը իրեն արդարացնելու գործերում, բայց մեր ճարտար լեզուն մեզ չի ազատելու Աստվածային արդար դատաստանից։ Ինչու եմ արդար բառը ընդգծում, որովհետև մեկս չի գտնվելու ասի, որ Աստված ինձ շատ խիստ վերաբերվեց, կարելի էր էլի մի քիչ մեղ։ Աստված արդար Աստված է, բոլորիս զգուշացնում է, ժամանակ է տվել, և իր արդար օրենքը երբեք ինքը ոտնակող չի անելու, որևէ մեկի խացին չի շեղելու, մեզ խաթեր արեց, շնորն ուղարկեց, որտեղ որ թերանանք, կարողանանք Աստվածային զորությունը խնդրել, ապրել այն կյանքը, ինչ որ Քրիստոսն է ուզում։ Ուրեմն, միշտ մի քանի հարցումներ մեզ ուղենք, ով եմ ես, մարդիկ ինչ են ասում ինձ համար, թող ասեմ
խիստ մարդա, մի վախեցեք։ Երբեմն մենք խիստ անվանում ենք ին մարդկանց, ովքեր կարգ ու կանոն են սիրում, օրենք ու պատվիրան են սիրում։ Մի քանի օր առաջ էլի քրիստոնյա անունը կրողներից հարցում ուղղվեց ինձ. Բայց Աստված այդպես կաներ, կբարկանար։ Այո, եթե մենք Սուրբ Գիրքը կարդանք, Աստված շատ տեղեր է բարկացել, ինչի վրա? Մեղքի, անիրավության, հանցանքի և անօրենության վրա։ Այսօր, եթե մենք էլ նույն ճամփեքով գնանք, իմանանք, որ Աստված մեր վրա բարկացած է, և մենք պիտի շտկվենք։ Եվ ես էլ ձեզ ասեմ, երբեք Քրիստոսը ձեզ սիրում է, այս կիսատ նախադասությունը մի ասեք ու կանգնեք, Քրիստոսը սիրում է նրանց, ովքեր իրեն են սիրում, ովքեր իրեն հավատում են և իրենց հավատի գործնական կողմով ապացություն, որ Քրիստոսավայել հավատացյալներ են։ Ընդունում եք ասացները։ Եթե ընդունում եք, ուրեմն եկեք այս շնորի քարոզը լսենք ու տեսնենք մեր կյանքը ոնց ենք տանելու, որովհետև այսօր աշխարհ ու եկեղեցի կարծես տարբերություններ չկան։ Մենք այս տարբերությունը հստակ, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, մի սիրեք աշխարհը և ինչ որ աշխարհի մեջ է, տեսնենք այդ կարմիր ժապավեն ասեմ, պարան ասեմ, թել ասեմ, մենք դնում ենք մեզ և աշխարհի մարդկանց միջև։ Եթե չկա դա, ուրեմն մենք դեռ չենք ապաշխարում, մտածենք, տեսնենք, երբ ենք ապաշխարելու։ Հանընդհոր և որդվո է հոգվույն սրբու ամեն։ Ես ուզում եմ այսօր մեր եկեղեցու նյութը կարդանք, որ շատ ոգևորիչ է։ Այսօր ղեկավարների ներքո է առնում քարոզը։ Առաջին Պետրոս 5-րդ գլուխ, հանընդհոր և որդվո է հոգվույն սրբու ամեն։ Ձեր մեջ եղող երեցներին աղաչում եմ, ես էլ նույնպես երեց լինելով, Քրիստոսի չարչարանքներին վկա մասնակից հանդերձյալ փառքին, որ պիտի հայտնվի։ Աստծո հոտը, որ ձեր մեջ է, արածեցեք, վերակացում լինելով ոչ թե ակամա հապակամավ, ոչ թե անարգ շահախնդրությամբ հապահոժարությամբ, ոչ թե վիճակների վրա տիրելով, հապահոտին օրինակ լինելով, և հովապետի երեցած ժամանակ փառքի անթարան պսակը պիտի ընդունեք։ Նմանապես դուք երիտասարդներ հնազանդ եղեք ծնողներին, ձերերուն, ամենքդ իրարու հնազանդ լինելով խոնարհություն հագեք, որովհետև Աստված անբարտավաններին հակառակ է մնում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Ուրեմն Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվեք, որպեսզի ձեր ժամանակին բարձրացնի։ Ձեր ամեն հոգսը նրա վրա ձգեք, վասնզի Անիկա ձեզի համար կհոգա։ Արթուկեցեք, հսկեցեք, վասնզի ձեր հակառակորդը Սատանան մռնչող առյուծի պես կպտտի ու կփնտրի, թե ում կուլտա։ Նրան դեմ կառնեք հավատքով հաստատված, իմանալով, որ ձեր եղբայրներն էլ աշխարհի մեջ նույն չարչարանքները կկրեն։ Եվ բոլոր շնորների Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, մի քիչ նեղություն կրելուց հետո ինքը ձեզ թող կատարյալ դարձնի, հաստատի, զորացնի, հիմնի, իրեն փառք և զորություն հավիտյանս հավիտենից ամեն։ Պատկամը, որ եկեղեցին այսօր ես կարմիր կիրակին ուզում ամեզ փոխանցի, շատ պարզ ու հստակը։ Ասում Աստված, երկնքի Աստվածը, որ շնորհների Աստվածն է, ինքը առատությամբ այդ շնորհները մեզ տալիս է,
ինքը այդ տալու համար ծրագիր ունի։ Այս ծրագիրը մի քանի մասից է բաղկացած, որպեսի ես և դու կատարյալ լինենք, նեղությունների մեջ համբերենք, հաստատվենք, զորանանք, հիմնվենք և կարողանանք ամեն իրավիճակներում Աստծոն հարկ տալ։ Շատ էական բան է, ինչ է շնորը։ Երբ որ ես գնում եմ, միտեղ աշխատում եմ, այդ ինձ գործ տվողը, երբ որ ինձ փող է տալի, ինքը ինձ շնոր չի անում, ինքը ինձ վարձատրում է։ Երբ որ իմ տարիքը լրանում է, պետությունը ինձ թոշակ է տալի, ինքը ինձ շնոր չի անում, ինքը պետության օրենքի համեմատ, այդ մարդը այդքան տարի իրա մեջ ապրել է, ինքը նրան վարձատրում է այդ ապրած տարիների չափով։ Նույնիսկ սահմանադրության մեջ օրենք կա, որ այդ թոշակը ինքան պետք լինի, որ դու կարողանաս քո տան վարձը տաս, ուտես, խմես, հագնվես, ճամփորդես և այլն։ Եթե հարցի են մյուս կողմը, ուրեմն սա շնոր չի։ Շնորները ընդհանրապես ընդունում են երկու տեսակ։ Առանցինը բնածին շնորներ կամ տաղանդ ենք ասում։ Օրինակ, Մոցարտ անունով մարդը սրա ծնողները արգելել են, որ իր հայրը հայտնի երաժիշտ է եղել, հա՞։ Արգելել է սրան, որ երաժշտությամբ չզբաղվի։ Մի օր ծնողները վեր են կենում, տեսնում են մի հանճարեղ երաժշտություն գիշերը, այս 7 տարեկան երեխան նստած դաշնամուրի մոտ նվագում է։ Ոչ նոտա է իմ ասեքը ներեք, ոչ մի բան, ես ինչ է։ Եսի աստվածային բնածի շնոր է այս մարդու մոտ։ Օրինակ ճիշտ նույնը հետաքրքիր է, ասենք երաժիշտներ են, 100 հոգի սովորում են, նույն դասատուի մոտ, նույն բարձրագույն կրթությունն են ստանում երաժշտական, մեկ-երկուսը շատ առաջ են կարում գնալ, լավ են նվագում։ Սա ի՞նչ է, սա աստվածային ծնունդով տրված տաղանդը։ Շատ կարևոր բան է, բայց կա նաև ուրիշ շնոր։ Եկեղեցին այն անվանում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը։ Ուրեմն Աստծուն մոտենալով մենք զանազան շնորներ ենք առնում, որը ծրի պարգևները, մեր վաստակածը չի։ Ես ամանրամասը ես բառի մեջ է կնայենք, խորանանք, և այս շնորները մենք եկեղեցու մեջ պիտի ծառայեցնենք իրար։ Եվ այստեղ Պետրոս առաքյալ Աստծուն անվանում է, հլը լսեք ինչ ասում, ուզում եմ իր բառերով ասեմ, բոլոր շնորների Աստված։ Այսինքն ոչ թե ինչ-որ փոքր բաների, մեծերը նրանք ուրիշ են, մեծերը Աստծուց են, փոքրերը չէ, ամեն տեսակ շնոր, որ մարդը ունի, եսի Աստծուց իջածը։ Եվ այս Աստվածը շնորների Աստվածը։ Հետաքրքիրը, Պողոս առաքյալը ինչ արեց, իր մասին պատմում է, ասում է ես առատությամբ ստացա Աստվածային շնորը, բայց մի հետաքրքիր բան է սրան ավելացնում, և ես ասում է առաքյալներից ամենաշատ աշխատեցի, ճանացի, տանջվեցի, տկնեցի, բայց մի քիչ հետո ինչ ասում, հիշում եք, բայց ոչ թե ես, հապա Աստծո շնորը, որ ինձ հետ էր։ Մի բարդ բան կա շնորի մասին, ես էլ ասեմ, որ կարողանանք առաջ գնալ։ Երբեմն շնորը Աստված տալիս է, ու մեր վրա այդ շնորը պարապ առնում, փուչ առնում, ուտեմ մենք այն չենք օգտագործում Աստվածային փառքի համար։ Տեսեք ինչ ասում Սուրբ Պողոսը, ասում է Աստծո շնորը իմ վրա պարապ, դատարկ չեղավ, այսինքն այդ շնորը իր մեջ աշխատեց։ Մենք բոլորս
խելացի մարդիկ ենք։ Մենք պիտի հասկանանք, որ Աստված, որ մեզ կանչելա, կանչելա իր կամքը կատարելու։ Եվ իր կամքը այսպես ծպնված մի հատ բան չի։ Այսպես անուրջային մի հատ բան չի Աստծո կամքը։ Իր կամքը հստակ հայտնված Աստվածաշնչով, իր պատվիրանների միջոցով։ Սա շատ կարևոր է իմանալ, որ բան են անում, այսօր բնուշկեք են ասում, սմարդ կա սենց Աստծուկանքը մի հատ անիմաստ բանը, այդենց չի, կոնկրետը։ Անցյալ օրը մեկը ինձ ասում, բայց չէ, որ Աստվածաշնչում գրված է, որ Աստծուն ոչ ոք չի տեսել։ Չէ, հա, ասի, այդենց բան կա, իսկական գրած է, գիտեք, չէ։ Բայց Աստծուն տեսել են սիրելիներ, ոչ միայն տեսել են, Աստծուն հետ հաց են կերել, Աստծուն շոշափել են, կենաց բանը հայտնվեց, չէ, Հիսուս Քրիստոսը, և նրա հետ իրանք հաց կերան, շոշափեցին, տեսան, կյանքի խոսքը մարմնով հայտնվեց։ Ինչպես կարող ենք մենք այս շնորհի տնտեսության մեջ առատանալ։ Ուրեմն շնորհի տնտեսությունը շատ կարևոր է։ Այս շնորհի տնտեսության մեջ մի հատ բարդույթ կա, որ քրիստոնյաները պիտի անգիր իմանան։ Առաջինը, երբ որ ես աղոթք եմ անում, Աստվածաշունչ եմ կարդում և մի փոքր բան հայտնաբերում եմ, հանկարծ եթե սկսեմ չանել, Պետրոս Շամշյան 150 տարի առաջ մեր եկեղեցու ամենամեծ մասնագետն է ասել, հանկարծ եթե ես Աստված ինչ-որ բանը ինձ հայտնե, սովորացվե, բացահայտե, և ես սկսում եմ ես չանել, ես Աստծո շնորհը, իմ Աստծուն պարապի եմ մարդ, սրա անունը գիտեք ինչը, մեղք, դատլս ինչ եմ ասում, ուրեմն սրա անունը մեղքը, երբ որ Աստված աղոթքով, Աստծո խոսքով ինձ բանը սովորացնում, և ես ես բանը չեմ անում, սրա անունը մեղքը, և Սուրբ Պողոսը ասում է, ես մնաք չեմ ուզում, որ մենք մեղքի մեջ մնանք, լսում եք, ինքը չի ուզում, որ մենք այդպես լինենք։ Աստծո շնորհը, այստեղ ասում է շնորհների առատությունը, երբ որ այդ շնորհները առատությամբ թափվում են մեր վրա, նրանք հիմնականում երկու ճանապարհ ունեն մեզ տանելու։ Առաջին ճանապարհը ո՞րն է։ Առաջին ճանապարհը Աստծո շնորհը Քրիստոսն է, և Աստված Քրիստոս Հիսուսով մեր ներքերի թողություն է տալի, նա լինում է մեր խաղությունը և թողությունը, հարկ Աստծո։ Ուրեմն շնորհը, որ հայտնվում է մեր մեջ, առաջին գործը, որ մեզ անում է, ինքը սկսում է մեզ ներել, սրբել, մաքրել, արդարացնել Աստծո առաջ Քրիստոսով այդպես ներկայացնել։ Երկրորդ բանը, միաժամանակ է սրա, երկրորդ բանը սա է, որ Աստծո շնորհը, երբ որ հայտնում է մեր մեջ, ինքը մեզ սիրահարացնում է Աստծուն Քրիստոսին, և մեր մեջ առաջ գալիս, առաջ է բերում Աստծո շնորհը Սուրբ մաքուր մեղավորների զատված մի կյանք ապրելու ցանկություն։ Ես ձեզ պատմեմ իմ ու ձեր նոր դարձի եկած ժամանակը մենք ինչ էինք անում, ուշադրություն դարձրեք։ Հենց նոր դարձի եկանք, մենք անմիջապես խույս էինք տալի ամեն տեսակ մեղքերից ու հանցանքներից։ Մի օր մի հատ քույր մոտեցավ, ասաց, գիտես, ասաց, երբեմն ընկնում են օգտակար խոտեր։ Ասի, այդ ինչ բան այս չեմ ասում, ունակ ասում է, ես ժողովրդում պետի փրկեց սուտ եմ ասում, ասում կյանքում են, քանի անգամ ես ժողովրդում փրկեց։ Այսինքն հնարական գաղափարներ կարանք մենք արտահայտենք, բայց նրանք չենք կարող ասացենք։ Ասեց,
Ես իմ գաղտնիք գիտեմ, չեմ ասի, սուտ պտի ասեմ, մի ասի սուս մնա, դու ուզում ես փրկես ասարաբր շողով, ձեն ես կրդիպ, իսուտ ասես, ուրովը տեսնում եք, երբ որ մենք դարձենք գալի, դարձի գալուց մենք աստծուն շատ հավանում ենք, շատ անիրավորությունները սկսում ենք չանել, սա շատ կարևոր բանը։ Հետագայում մենք սկսում ենք փիլիսոփայության ձևով բաներ հնարել, աստծու շնորը պարապ բաների փոխելով։ Չեք լսել հեչը տես բան։ Ուրեմն երբ որ դուք հանդիպում եք քրիստոնյաներին, ովքեր մեղքի հանդեպ թույլտվություն ունեն, ես մեղք գործում եմ։ Մարդ, որ ասում է, ես մեղք չեմ գործում, այդ մարդը ինչ անեմ, սուտ է խոսում։ Բայց ես երբեք չեմ ասում լավ այդ մեղքը։ Ուրեմն երբ որ հանդիպում եք մի քրիստոնյայի, ովքեր սկսում են ճամատրակել, ոնց որ այսօր ջեմակույրը ասեց, սկսում են հուդայի նման այդպես աստծուն մատնելու գործն էլ նույնիսկ արդարացնել, այս մարդկանցից զգուշ մնացեք, սրանք քրիստոնյա չեն։ Կարող են ինձ քեզնից լավ գիտեն ավետարան, ես էլ իրանց գործն է։ Մենք այս մարդկանց պիտի ասենք, դու սատանայի գործ ես անում։ Աստված մեղավորներին անտես չի անում, մեղավորներին դժուխ է քցելու։ Դրա համար Աստված պատվիրում է, որպեսզի մեղավորները ապաշխարեն, դարձիկան թողնեն իրենց հանցանքները։ Բայց Աստվածաշունչը երբեք մարգարեական խոսքով ամբողջ ծննդոցից մինչև հայտնություն երբեք չի ասում, այս մեղքերը գործերը, սրանք փոքր մեղքեր են, արքայն լսեք գործերը։ Աստծո շնորը մի կողմ թողնելու ամենալավ ձևերից մեկը որն է, գիտեք, որպեսզի մենք երբեք Աստծո առաջնորդությունը չհրենք, չմերժենք, հապա Աստված ինչ մեզ սովորացրել է, սիրով գործադրենք։ Ես իմ օրինակից գիտեմ, ես 76 թվին դարձեմ եկել, Աստված ինձ սովորացրել է աղոթել։ Ես ճիշտ ասած օրը 3 անգամ չեմ աղոթել, շատ եմ աղոթել, բայց երբեմն այդքան տարի սովորելուց հետո չարը էլի հնենց անում, որպեսզի ես քիչ աղոթեմ, ինչի համար, որպեսզի այդ աղոթքերի միջոցով Աստվածային շնորը շնորի վրա չգա։ Հիշում եք Հիսուսի համար ինչ ասում, և շնորը շնորի վրա եղավ։ Այսինքն Աստված շնորներ չի տալի հետո հետ կանգնի, ինքը տալիս է, միայն մեկ դեպքում կարող է կանգնեցնի, երբ որ մենք այդ Աստվածային շնորը իր փառքի համար չգործացենք։ Ինչ է նշանակում կատարյալ լինել։ Օրինակ, հլե իմ երեսին նայեք, մազերս թափում է, կնչիրներ ունեն։ Եվ, բայց հիմա ինձ ուրիշ ձևի նայեք, հիմա փոխանակ դուք այսպես ինձ նայեք, Քրիստոսով նայեք, ու միած սիրուն տղայա 30 տարեկան, Աստծո փառքը պատմող մարդ, ու մտնում ես ինչ տարբերություն կա, կատարյալ չէ, կատարյալ նշանակում է ամեն տեսակ գեշ բաները մի կողմ թողած մարդ, կատարյալ նշանակում է Աստծո մեջ մնացող մարդ։ Մի հատ դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, այս վերջերս այս շաբաթ մի քանի տարբեր տեսակի մարդկանց հետ զրուցում էինք, այս բանը միտքս եկավ։ Ուրեմն 1994 թվականից կամ 93 Հայաստանում սկսեց փողի օրենքը գործել քրիստոնյաների մեջ, ով որ փող էր տալի, ասում էր էսիկը քարոզեք, էլի չեք քարոզի։ Այդ ժամանակ եղբարակցությունը հավաքվեց, մենք ուղ տարինք, որ եղբարակցության մեջ ոչ մի քարոզիչ փող չպտի ստանա։ Ինչի համար, որտեղ փողով մեզ ուզում էին ուղորդեն։
Հա։ Տեսեք, Աստծո շնորը ինչ ենք անում, փոխենք։ Աստված էլ պտի կայնի, նայի ասի, բա ես ինչ կելակտի ու հանճարեք մարդիկ է, հա, ինչ պյան, դի պարկանա։ Եվ մենք այդ ժամանակվանից ինչ էսօր ուղթ ենք արել Աստծո առաջ, որ ոչ մեկը ավետարանով մեր ընտանիքը չպահենք, մենք ուղթ ենք արել Աստծուն, աշխատենք, քրտնենք, մեր ընտանիքը պահենք, եւ զրի ավետարանը քարոզենք Աստծո ապտի համար, ինչի համար, որտեղ տեսակ շնորը խանգարող բաներ են կարի։ Հաջորդը շատ կարևոր բան է, ասում եմ, ինքը Աստված թող ձեզ հիմնի եւ զորացնի։ Աստված շնորհները, որ տալիս է, իր հիմնական նպատակը մեզ հիմնելը։ Օրինակ ինքը ինձ բերել է այս ազգային հին առաքելական 2000 տարվա ընթացքում, մոտապես կարամ ասեմ ճիշտ թիվը 1500 տարի դավանաբանական փոփոխություններ չի արել։ Մի օր մեծ համագումար էր, մեզ էլ էին կանչել ջեմայի հետ, եվ այստեղ գիտես ամբողջ ցավը ինչ էր, սրանք միակ քարոզ ունեն, որ աստվածաշունչը կիսատ է, աստված հիմա հայտնություններ է տալի, հա, լսում ես, եվ այս հայտնությունները, օրինակ, ես ձեռը հանդարտ մեկին կպցնեմ, որ հետ գնա ու գնի, դի նոր հայտնություն է, աստվածաշունչը չկա, աստվածաշունչը հետամնաց է, մենք շատ առաջ ենք գնում, եվ մենք շատ ենք ուզում, որ դուք այդ բաներից զգուշ մնաք, այդ անեծքներն ու նզովքները, որ հայտնության գրքի վերջում գրված է, հայտնությունը ավելացնելու ու պակասեցնելու համար, սրանցից մենք զգուշանանք, որովհետև Աստծո շնորը գալիս է որպեսզի մեզ հիմնի, հիմնական առաքելական հիմքի վրա մեզ հաստատի, եւ ուրիշ հիմք չես կարա դնել Հիսուս Քրիստոսի սպասի, իսկ եկեղեցին արդեն գիտեք առաքյալների եւ մարգարեների հիման վրա է շինված, որի անկյունի գլուխը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Ուզում եմ հաջորդը կարդալ, զորացնի, օրինակ ես երկու բան ձեզ ասեմ, որ շատ էական է այդ կյանքի մեջ, առաջինը ես ու դու մարդ ենք ու հասկանում ենք, որ Աստծո կամքը մեր զորությունով չեք կարող կատարել, Աստծո զգուշ պետք է ստանանք, այս Աստծո զգուշ ստանալը կոչվում աստվածային շնոր իր զորությունով, ճիշտ է, երբ որ ես մտածում եմ, այ մարդ, ես հնարավորություն ունեմ գողանամ, հնարավորություն ունեմ խաբել ինչ որ օգուտ ստանամ, ես Աստծո շնորին հավատում եմ, որ ինձ զորություն պետք է տա, որպեսզի ես Աստծո պատվիրանները պահեմ։ Երկրորդ քրիստոնյաների սխալ դիրքորոշումը, ասում են թող Աստված գրա այդ բանը անի, չի անի Աստված առանց քո ուզելու, հա, դու ինչ ա մտածում ես Հուդային երազ եկավ, միջոր մեկը իրան ասել գնա Հիսուսին ծախի, մարդիկ ասնեի 30 արծաթի ինչ քիչ փող ա, կարծեմ 5-6000 դոլար ա մեր փողը, բայց ես քեզ ուրիշ բան ասեմ, այսօր ինչ 5-6000, այսօր Աստծո հիմնական պատվիրանը, որ ասում ես ծուխնի վկայի չէ, 5-6000 դրամով են մարդիկ ծախում, որ ասում ես ծուխնի վկայի չէ, փողը վերցնեմ, ընտրեմ, վերցրա, ընտրի, Վաղներ կանգնելու ես դատաստանի, այդ մարդը մեկը ընտրվելու է, այդ էլ Աստված կապելու է, կեղծ, բարեպաշտական տեսք ընդունելու և սխալ վարքագծի համար, սա շատ էական մարդ է իմ համար, ուրեմն աստվածային շնորը իմ մեջ չի կարա գործի հենց, Աստված պետքա թոտա, ես չեմ ահոտի, բայց Աստված է ասեք ես խնդրեք,
ու պիտի տրվի, նիշում եք, չէ, ուրեմ է, ոչ, իմ ազատ կամքով ես պտի ընտրեմ էտ շնորը և էտ շնորը գործադրելու համար աստվածային զորություն խնդրեմ, որպեսի կարողանամ ապրել։ Ուրեմ է, երբ որ ես իմ անձս միացնում եմ էտ շնորի էտ, սա է աստծուն ընդունելի մեթոդը, եղանակը, ձևը։ Սա մենք պիտի լրիվ ընկալենք և այդպես քայլենք ու ապրենք։ Ինչ է նշանակում հաստատել։ Շատ հետաքրքիր բանը։ Այս վերջերը մարդուն հարցնում են, ասում են, ճիշտ է, որ երեխեքին պետք է մկրտեն, թե չէ, չի կարող պատասխանել։ Այսպես մարդուն ասում են, Աստված իր հայրենիքի գլխով ինձ հայտնել է, որ երեխեքը պետք է մկրտեն և ինձ Աստվածաշնչից տերեր է ստացել։ Այս մարդը ինձ չի ասում, ինչ կլինի դերը, ոչ մի չի ասում, հա, փիղը։ Ինքը մտածում է ինքը ամենաթիթը, բայց չի կարող հավատացնել։ Հավատացնում եք ձեզ, որ սենց հոգով արուսները Աստծուց ոչ մի բան չեն կարա ստանան։ Չի կարա այդ պատկան սովորի, անհնար է, ինչի, որտեղ խոնարհություն չի հաճել։ Այս վերջերս ինչու՞ եք ամիսներ առաջ մեծ պարտի սկզբին մենք խոսում ենք հոգևոր զենքերի մասին, հոգևոր գործները, ինչու՞ եք, չէ՞։ Եվ այդ ժամանակ մենք մի հատ զենք բաց ենք թողել, որ հետո պիտի դրանց մասին էլի խոսենք։ Ասում եմ, ձեր վրա հագեք խոնարհությունը։ Հիմա պատկերացրու, ես շորը վրեսա, այդ պաղրացումները մեկ-մեկ անում են, չէ՞, մեկ այդ մի հատ բան են քանդում, ամբողջ շորը քանդում են, այսինքն հագած չի, սրտից կծրած է վրեն։ Խոնարհությունը ինչա։ Աստվածային ամենամեծ շնորհն է։ Առանց մարդու կամքի դրսևորման այս խոնարհության շնորը մեր մեջ չի կարա հայտնվի։ Ինչքան էլ ես գիտեք, կեղծավոր դիրք ընդունես։ Գիտեք են հոգևորները ինչ են ասել, խնդրում են, չէ՞, իրար երեսի։ Մի քիչ հետո ոտդ տարորես, այնն է, որ քորը ծախի։ Այս է խոնարհությունը։ Խոնարհությունը, երբ որ ծախում է, ասում ենք դարձնել մեր բնավորությանը։ Ինչի համար, որտեղ ասում Աստված խոնարհներին շնորհքա տալի և ամբարտավաններին ու հպարտներին, ինչը հակառակը։ Ուրեմն մենք չմտածենք, որ Բուդան, որ Հիսուսի 30 արկածով մատներ փոքր փողեր ավերտել։ Շատ էլ լավ ավերտել, լավ է փողի համար մատներ Աստվածաշնչում գրված է, ինքը փոխտիրող է, որտեղ քանզանակը իր ամբողջ երեխայի կրծնում է։ Ու Հիսուսը գիտեր, որ Բուդան փոխտիրող է, քանզանակը տվել է Բուդային, որպեսզի Բուդան այդ բաց սովորությունը իր մեջից հանի, բայց ինքը չհանեց, ընդհակառակը արտաքին մարդկանց հետ գնաց պայմանագրեց, ստորագրեց։ Հիշում ենք, ասես, փողատվեք Հիսուսին մատնել, հա, հիշում ենք, դե ձերի մատնել, չէ, փողը կարևոր բան է, փողը նշանը, որ ինքը հաստատ դժոխ բնի գնա։ Ուրեմն, շատ կարևոր է այս խոնարհության հարցը։ Աստված մեզ չի ասում գնացեք սաղի մոտ խոնարհվեք, Աստված ասում Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվեք, ինքը ձեզ պիտի բարձրացնի։ Աստված խոնարհներին ու հեզերին շնորհ է տալի։ Աստված ավտոմատ ամբարտավաններին հակառակը։ Եվ այս բանը շատ կարևոր է։ Ես ձեզ պատմել եմ այդ հոսանքի իշլեցրելի պատմությունը։ Աստված մեզ իմաստություն է տալի, որպեսզի մեր ձեռքը չմտցնենք շլեցրելի մեջ։ Բայց որ դու տանես, մտցնես, 100% իմանաս Աստված թողելիա, որ մեռնես կամ պարտես։ Ինչի համար, որտեղ դու խախտում ես հոսանքի օրենքը։ Երբ որ մենք խախտում ենք հոգևոր օրենքները,
նույնանման պատիժները հասնում են մեզ եւ մեզ դրդրացնում են եւ մեզ տակնու վրա են անում։ Մենք էլ չենք կարող հաստատում ունենալ, մենք չենք կարող հիմնված ունենալ, մենք չենք կարող զորավոր ունենալ։ Ամենաուժեղ ֆիզիկական ուժեղ մարդն էլ այդ հաստատ օրենքի դեմ դառնում է խոցելի եւ շատ բաց վիճակների մեջ հայտնվում։ Սա էական հարցը մեր համար։ Դրա համար, երբ որ եկեղեցին քարոզում էր, Սուրբ Պողոսը հետաքրքիր աղոթք էր անում։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Խոր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը թող բոլորիս հետ լինի, ամեն։ Ինչի համար? Որտեղ երբ որ Հիսուս Քրիստոսը մեզ շնորը տալի, եվ մենք կարողանում ենք վայելել Խոր Աստծո սերը եւ փոխանցել իրար, մենք այդ ժամանակ շատ մեծ մի բան ենք կարողանում։ Մենք կարողանում ենք Սուրբ Հոգու հաղորդությունը բարելել։ Այդ եկեղեցիներում, երբ որ ուշադիր ես էլ ասեմ, ավարտեմ, օրինակ պարտաստորը նրան բրդելով գնում հաղորդություն ավարտում։ Ահա, երկրի, բայց Սուրբ Հոգու հաղորդությունը հեզուկոնարը մարդուկ դարձնում, եվ այդ հեզուկոնարությունը աստվածային միած շնորհքի առավելություն է բերում մեզ։ Տերը թող մեզ օրհնի։ Ես հավատում եմ, որ այս խոսակցությունները մեր մեջ ծալելու են, պատուղ են տալու։ Եվ այս պատուղը հավիտենական կյանքի համար է մնալու, փառք իրան, ամեն։